Ծնդդ շնորհավոր։ Է, դու գիտես, որ ես անտաղանդ եմ, մեկա երկու չգիտեմ արի։ Ծնդդ շնորհավոր։ Ոնց գլխի չէ ընկել շուտ։ Դե դες միշտ դժվար է գլխի ընկնել, բայց Սիմոն ջան, ես էլ անտակ մտածում եմ ինչ է սպասում 12-ը անցնի։ Այսքան է ցանկացել։ 5 րոպեն ինչ դեր խաղում։ Երևի դες մենակ ես էի, այն հիշում որ դες իմ սիրելի ծնունդ նա։ Չէ, հիշում եմ, բայց վաղը։ Դե արդեն վաղն է։ Դե արդեն վաղն է։ Մենք այսօր շնորհավորում ենք մեր գեղեցկու Ինչպես միշտ։ Դե գիտես, ես ես բաներից ուժեղ չեմ։ Արմամ ջան։ Շնորհավորում եմ դվանս։ Մենք մեր ընտանիքով ու մեր փոքրիկ հետ միասին։ Ինչ լա անակ ընկալ էր, Վարդան։ Անակ ընկալ, դու դեռ անակ ընկալը չես տեսել։ Սիրուն ա, Վարդան։ Դե ամուսնու ճաշակի վրա կասկածում էր։ Վարդան շատ սիրուն ա։ Շնորհակալ եմ։ Դու ասա, որ լավ երգեցի, քո համար հատուկ։ Դե Հա։ Պապա։ Բարև պապ։ Բարև լույս։ Պապջին գնալու աննայի մոտ։ Աննայի։ Այսօր աննայի ծնունդն է։ Ահա, դες մոռացել էի։ Կգնամ ընկերություն, կվերադառնամ, կխոսենք, հա՞, չգիտես։ Բարի լույս։ Ո՞նց եք։ Լավ, մամ ջան։ Սո, դու ո՞նց ես։ Լավ։ Մի փոքր նեղացել է, որ աննայի ծնունդն են գնալ։ Ուզում ես գնանք վերև խաղանք, որ ժամանակը շուտ անցնի ու դու գնաս աննայի մոտ։ Կամ ավելի լավ է գնանք բակ, հա՞։ Դե արի։ Ես ուրա։ Գներեք, ես այսօր առավոտյան եմ հերթափոխը ընդունել, չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Բայց իմ երեխան ստեղ է եղել։ Որքանով որ ես ստեղ եկեմ, երեխային վերակենդանացման բաժանում են տեղափոխել։ Ինչ։ Դե լավ չէր երեխան։ Դե որտեղ է ձեր բաժանումը։ Այնտեղ չի կարելի։ Ասում եմ, որտեղ է բաժանումը։ Չեմ հասկանում, ի՞նչ է կատարում ստեղ։ Բարի լույս ընտանիք։ Բարև Նարեկ ջան։ Իսկ Տատիստանը չէ՞։ Չէ, քրոջ մոտ է գնացել։ Բարձր։ Նարեկ ջան, մի բան ուտես։ Չէ, շնորհակալ եմ, տիկին։ Դուք շատ բարի եք իմ նկատմամբ։ Ավելի ճիշտ, իմ շատ սիրելի երկրորդ մամա։ Շնորհակալ եմ, ավաշան։ Տես պապ, բոլորը ստանենք, համերաշխենք։ Լավ է, չէ՞ սենց, մեծ ընտանիք։ Դեք շատ ես խոսելու։ Չէ, ինչի՞։ Իսկ ես երեք բան ասացի, չէ՞։ Հա, որ ցինիկ եմ, չէ՞։ Ոչ, որ շատ ես խոսում։
Nu, հասկացա, ուրեմն չեմ խոսի Նայնեի հետ, կամ նրա մասին, կամ... Արեք վերջացնելու ես, թե... Լավ, պարզա, գրամ չխանգարեմ ձեզ, կներեք ինձ. Նարեկը ոչ մի կերպ չի կարողանում համակերպվի իմ ներկայության հետ. Ոչ էլ Սոնա. Ինձ սուրջ գտաս։ Արդեն չես հերքում, չէ ասաց նրաս։ Ծնունդը շնորհավոր։ Ան։ Արի։ Արի։ Քոնն էլ։ Ապրես։ Ո՞նց ես։ Ես նույնիսկ չէի էլ հիշում ես օրվա մասին։ Իսկ դու ինչպես միշտ։ Որովհետև այսօր էլի ինչպես միշտ միասին ենք նշելու։ Մար, ես քեզ ասել եմ, չէ՞, որ պարոն Գնունին ամեն ինչ կանի։ Ես քեզ խոստացել եմ, հավատում ես, չէ՞ ինձ։ Հա, հավատում եմ, բայց… Բայց չկա, Դավիթը դուրս կգա։ Ինչև երբ, սպասեմ։ Մարիշ, խնդրում եմ, հավատա ամեն ինչ լավ կլինի, Դավիթը շուտով դուրս կգա, խոստանում եմ քեզ, այսօր պետք է ուրախանանք, համ էլ ես քեզ հրավիրում եմ ռեստորան։ Լավ, խնդրում եմ։ Ան, մի հատ ինձ նայի, այս տեսքով ինչ ռեստորան։ Ինչի, ի՞նչ ա տեսքդ, գեղեցկության սրահի տեղ չգիտես։ Հավես չունեմ, ան, խնդրում եմ, վերջ դուր։ Մարիշ, ոչ մի մերժում չեմ ընդունում, գնում ենք եւ վերջ։ Ես տրամադրություն չունեմ ոչ մի բանի ու քոնն էլ կփչացնեմ, դա։ Ուար, խնդրում եմ։ Ան։ Բնակ մի լացի։ Վերջացրու, լավ, մի լացի։ Կսիրունանաս, կպատրաստվես, ես քեզ կօգնեմ։ Հետո միասին կգնանք, լավ։ Դու չես հասկանում։ Ես հասկանում եմ, բայց երբ որ ես ասում եմ ամեն ինչ լավ կլինի, ուրեմն այդպես կլինի։ Հյուրեր ունես, լավ, ես կբացեմ։ Արև, Պալես։ Արև, Մարկուր։ Ծնունդը շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Ծնունդը շնորհավոր, Պալես։ Չեմ հասկանում, ինչ եք բղավում, դուք ստեղ ինչ եք ատարվում։ Ես ձեզ հարց եմ տալիս, ինչի են իմ երեխային տարել վերակենդանացման բաժին։ Մի րոպե։ Ես ուզում եմ տեսնեմ իմ երեխուն, մենք երեք խոսել ենք։ Ձեր երեխային դուրս են գրել հարգելիս։ Ո՞նց։ Առավոտ շուտ դուրս են գրել։ Բա… Դրանից հետո շտապ ուսումնասիրությունը ծանր երեխային բերես պալատում տեղավորեցինք, հետո տեղափոխեցինք, բուժքույրը նորը հերթապոխում է, չգիտեր։ Կներեք։ Մի րոպեում աչկերիս առաջ սևացավ, ես ինչ եղ։ Հիմա նոր զգացի ոնց եմ կապվել այդ երեխո հետ այսքան կարճ ժամանակում, եթե մի բան լիներ նրա հետ։ Ախր իմ երեխեն ինչ նշանակություն ունի, որ չեմ իմացել նրա մասին։
որ նոր եմ տեսնում, միևնույնն է, իմն է, բայց միջև այս պահը չեմ պատկերացրել, որ այսքան կապվել եմ այս երեխայի հետ։ Ես ինչ եղավ ինձ հետ։ Մի վարկյան պատկերացրեցի, որ կարող է երեխուս հետ մի բան լինի ու Tu stai rinchiusando.